Պաստառներ, հանդիպումներ ու նախընտրական ծրագրերով բուկլետներ, սրանք բոլոր ժամանակների ընտրական տեխնոլոգիաներն են։ Պաստառների գույները, չափսերը, հանդիպումներում մարդկանց քանակը փոխվում են, իսկ նախընտրական ծրագրերի բովանդակությունն ամփոփող է։ Սախարովի անվան մարդու իրավունքների պաշտպանության հայկական կենտրոնի Շիրակի մասնաճյուղը մոնիտորինգ է կատարում քարոզարշավի քվեարկության ընթացքի և ընտրությունների արդյունքների վերաբերյալ։ Մոնիտորինգն այս պահին քաղաքական ուժերի նախընտրական ծրագրերին է առնչվում։ Եզրակացությունը մեկն է, իրատեսական ծրագրեր ներկայացված չեն։ Մեր կողմից ուսումնասիրվել են ծրագրերը նախընտրական պայքարի մեջ մտած ուժերի, դիասեմ, որ այդ հատվածը ցավոք սրտի հիաստապեսնող է, որովհետև հեշտական անգամ պարզվում է, որ պայքարի մեջ մտած ուժերը այնքան էլ պատրաստ չեն այդ պայքարին, չունեն ծրագիր կամ այդ ծրագիրը շատ ընդհանուր կոչային ծրագիր է։ Քարոզարշավի ընթացքն էլ ցույց է տվել, որ թեև ընտրությունները համամասնական կարգով են, բայց կենտրոնում անձիք են։ Մասնակից կուսակցություններից յուրաքանչյուրը ընտրողին ներկայանում է հիմնական տեխնացուի դեմքով։ Պետք է նայենք, տեսնենք, թե երբ կան այն երանելի ժամանակները, երբ պայքարը կարող է լինել իսկապես ծրագրային հայեցակարգային գաղապարական հիմքի վրա և ոչ թե անձնային, որի մասին խոսում են նաև մեծ թվով այդ պաստառները, որտեղ մեկ առանձին վերցրած անձը այս իր ամբողջ վեհությամբ ճագերտների մեջ եմ ես տավերցնում, որտեղ տեղական ինքնակառավարման ընդհանրապես, մասնավորապես Գյումրի քաղաքի ընտրությունների առանձնահատկությանը, երբ որ ընդրվում է ավականի, որը հետո նոր քաղաքապետի, և այդ ընդհանրականությունը պաստառների վրա արտահայտված չէ։ Ընտրակաշարքի ահազանգեր իրավապաշտպան կազմակերպությունը չի ստացել, ընտրակաշարք չկա, բայց փաստում են, կան ընտրակաշարքին հավասարեցված խոստումներ։ Ընտրակաշարքի հավասարեցվող խոստումներ կան իհարկե, որ նույնպես դրա տեսակներից մենք է, բայց շատ ավելի այդպես հիմնավորված կա Թյուրըմբռնում սեփական ուժերի նկատմամբ, երբ որ դու սոցիալական ցանցերում ինչ-որ կրառումներ ես անում, դրա տակ եղած այդ լայքերի, որը քո մերձավորներն են կամ ուրիշ դրանցից մեծ հետևություններ հանել պետք չէ, որովհետև տրամաբանությունը ընտրությունների և մասնավորապես հենց գյումրեցի ընտրողի, որը իր անկախ լինելու հանգամանքը ապացուցել է նախորդ ընտրությունների ժամանակ։ Գյումրեցիներին ընտրության լայն հնարավորություն է տրված 10 կուսակցություն և դաշինք, ընդհանուր հաշվով 287 թեկնածու։ Կողմնորոշվելու հարցում մի քանի գործոններ կան՝ արվածը, իրատեսական գրվածը, ծանոթ բարեկամի խնդրանքը, իսկ վերջնարդյունքը քվեախցիկում կատարված քայլն է կամ ոմն մեկին տված խոստումը։ Ծանոթս խնդրեցի սրան ընտրել, բայց դե ես հլը տեսնի։ Ծանոթով չեք արել։ Չէ, կարաշնորդին լավ մարդկանցով։ Ում կնդրեմ, դա իմ կախնիքն է, օրինակ մենք ընտանիքում էլ չգիտենք ով ինչ է ընտրելու, որովհետև մենք հարգում ենք բոլորիս անհատականությունը։ Մաղթում եմ գյումրեցիներին խելամիտ ընտրություն, ոչ թե բարեկամ քերի խնամի, այլ խելամիտ ընտրություն։ Ինչքան օր ընտրություն է եղի, ես միշտ պատրաստ կանած եմ եղի, աղջիկ ջան։ Միշտ ընտրել եմ, բայց հեշ մի անգամ էլ հեշ մեգիցը հեշ բան չեմ սպասել։ Նախ ազնվություն է առաջի հերթին, հետո իր խոսքերին տեր կանգնի, որովհետև ինչքան քաղաքապետ ունի ցանկ հազարդ բան խոսքվեցին պատչերին։ Հետո ամենաառաջին ազնվությունը ժողովրդի ազնի վերնին։ Դեռ չկողմնորոշված կամ ընտրությունների նկատմամբ անտարբեր շերտն էլ կա, ներկայացված որևէ քաղաքական ուժ ու նրա ծրագրերը մեղմ ասած չի էլ հետաքրքրում, նեղ կամ անձնապես մոտեցումը ընտրության հանդեպ շատերի ընկալումն է։ Հետաքրքրություն տանապես չեմ դրսևորում որևէ մեկի հանդեպ, որովհետև չեմ կարծում, որ քաղաքական ուժերը պետք է ինչ-որ հարց լուծեն, որովհետև եթե լուծելու լինեին այս 30 տարվա ընթացքում, պիտի որ մի բան լուծած լինեին։ Մեծերի և երիտասարդների ընտրության մոտեցումները տարբեր են։ Տարբեր են, բնականաբար տարբեր են։ Մեծերը ավելի, ինչ ասեմ, մնայուն խնդիրների վրա կծանրանան, քան թե ճայլները, իմ կարծիքով։ Քեզ համար սկզբունքները։ Մենք փոփոխական ենք, ճայլները փոփոխական են, իրանք չէ։
Ինչքան շատ են թեկնածուները, նշանակում է ընտրությունների արդյունքների հանդեպ հետաքրքրությունը մեծ է, հետևաբար սրանից կախված մասնակցության ցուցանիշը ըստ իրավապաշտպան կազմակերպության վերլուծությունների փոքր չի լինի։ Ենթադրում եմ, որ միջին ընկանագությունը, որ սովորաբար եղել է Գյումրիում, այդ ցուցանիշից ցածր ցուցանիշ չի լինի մասնակցության, նույնիսկ կարող եմ ենթադրել, որ ավելի բարձր կլինի, որովհետև երբ որ 10 ուժ ներգրավված, ընդ որում իրարից այսպես խիստ տարբերվող նաև ուժեր, դա ենթադրում է, որ յուրաքանչյուրն ունի իր ընդրազանգվածը, յուրաքանչյուրն ունի իր հենարանը, յուրաքանչյուրն ունի իր ակնկալիքները, որակական առումով ավելի լավ ավականի կլինի, ես չէի ասի, թե ես ինչ գիտեմ, ինչ է ելաստապած ավականի կլինի, ցավոք սրտի դեռ չի լինի։ Որևէ մեկ քաղաքական ուժի բացարձակ առաջատար լինելու մասին կանխատեսումներ իրավապաշտպան կազմակերպության ղեկավարը չի անում։ Լավագույն տարբերակը ավականու կազմում բազմակարծությունն է, ինչը կարող է ապահովել մի քանի քաղաքական ուժերի ներկայացվածությունը քաղաքային իշխանության կազմում։ Իրավապաշտպան կազմակերպության ուսումնասիրություններով կանխատեսվում է, որ նախորդ գումարման ավականուց որակապես ավելի լավ ավականի է ձևավորվելու։ Լուսինե Հայրապետյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն 3։